Տնակում է Հայաստանում ապրում 7219 ընտանիք, մոտ 25000 մարդ։ Վերջապես հստակ թիվը կա։ Քաղաքաշինության կոմիտեի մասնագետները հաշվելու հետ նաև պարզել են, որ ընտանիք կա, օրինակ Արագածոտն գյուղում առանձնատուն ունի, բայց գնացել Գյումրու վագոնիկներում է ապրում։ Կեսուր հարս հարաբերություններ կամ երկու եղբայր, մեկը գնացել տնակում է ապրում, ու այդպես է իրան հարմար։ Իհարկե, այդ կատեգորիան որևէ ձևով շահառու համարվել չի կարող։ Նա, ով շահառու չէ, չի կարող պետությունից տուն ստանալու հույս ունենալ, մարդկանց տեղեկացնում է քաղաքաշինության կոմիտեի ղեկավարը։ Մնացածին կամ ԲԳՎ կառաջարկվի, կամ Նորվեգիայի պես առանց սեփականության իրավունքի վարձով շատ ցածր ամսավճարի դիմաց սոցիալական բնակարան, կառավարությունը դեռ պետք է որոշի։ Արդեն որոշվել է երկրաշարժից հետո անօթևան մնացած ընտանիքների վերջին խմբի ճակատագիրը։ Խնդիրը կամաց-կամաց լուծելու փոխարեն ընտրվել է հարցը միանգամից փակելու տարբերակը։ Մնացած 453 ընտանիքներին, որպեսզի ապահովի, մենք հաշվարկային ստացել են 3 միլիարդ դրամ։ Վարչապետի որոշումով 20 թվականին պիտի հատկացվի ամբողջ 3 միլիարդը, որպեսզի մեկ ընդ միշտ վերջնականապես այդ հարցը փակվի։ Անհաղթահարելի թվացող սողանքներից ճապոնացիների փորձի հիման վրա ողջաբերդի մշակումն արդեն ունեն։ Լորվա ճանապարհների քարաթափումը կանխելու առաջարկներ էլ ունեն։ Պետք է զբաղվել նաև երրորդ կարգի վթարայինները վերակառուցելով, սկսել Աջափնյակից, թվարկում է կոմիտեի ղեկավարը։ Պնդում Հայաստանին քաղաքաշինական բում է սպասվում։ Այս մի ամսվա ընթացքում մենք ունենք բավականին մեծ այսպես հոսք խոշոր ծրագրերի ոչ միայն Երևան քաղաքում, մարզերում, և արտոնաբերական հիմնարկությունների կառուցման, և բնակարանային շինարարության, և գյուղատնտեսական օբյեկտների կառուցման բավականին լուրջ առաջարկներ, որ ասենք չեն եղել նախորդ տարիներում։ Օրինակ կարող է։ Ոչ։ Վերմիշյանը նաև նորմերի կոպիտ խախտումով կառուցված շինությունների հասցեու անուն չի նշում, ասում է իր գործը քանդելու հետ կապ չունի, բայց Երևանում կան շենքեր, որ կուզեր չտեսնել։ Շատ կան այդպիսի բաներ։ Վիճահարույց թեմաներից Արթուր Ալեքսանյանի մարզադպրոցը բյուջեն կնորոքի։ Երկրին մեդալներ բերող Գյումրին կունենա նաև պողպատե թեթև կոնստրուկցիաներով ժամանակակից սպորտային համալիր։ Տիպային նախագիծը չեխերը տվել են։ Հերմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, Լուրեր։